Ինչպես գիտեք, մեզ արգումենտներ էին բերում ու ասում էին, որ եւ նաեւ հասկանալի է, մարդիկ բերել էին եւ դուգանքներ էին ենթարկվում, քանի որ սահմանված ժամկետում չէին կարողանում դուրս բերել Վրաստանից իրենց մեքենաները, նաեւ ուտակումներ կային սահմանին, ու նաեւ որ երբ որ քանակությունը ավելացել էր Վրաստանի տարածքում ղեկի տեղափոխման, այնտեղ ասում էին, որ գները թանկացրել են, այդ ասում էին, որ հիմնականում այլ ազգիներ են եւ այլն եւ այլն, մենք փորձեցինք ինչ որ լուծում գտնել օրենքի սահմաններում եւ թույլ տալ մեքենաների մուտքը կառավարության որոշմամբ երկրի տարածք, այն պայմանով, որ պետք է դրանք միջև շահագործվելը փոփոխության ենթարկվեն, եւ նաեւ ասեմ, որ մենք կառավարության որոշումը հիմա սարքել ենք եւ դրել ենք շրջանառության մեջ, դա պետք է քննարկումներ անցնի, հետո նոր ընդունվի, այսինքն ասել, որ դա ընդունված է, դա էլ սխալ կլինի, ուղղակի մենք նախաձեռնել ենք եւ փորձում ենք գոնե այդ ընթացակարգով հեշտացնել, որպեսզի մարդիկ, ովքեր փաստի առաջ են կանգնել, թույլ տանք այդ խնդրի լուծեն։ Այսինքն այդ բեկոմ մեքենաների փոխելը, ռեկը փոխելը այլ ընդրանք ունի, ասում են, որ ավելի վտանգավոր, ավելի մեծ ռիսկեր ապահովում, քան թե տեսեք, այսպես թե այնպես իրենք ասում էին, որ մենք Վրաստանում փոխում ենք այդ ղեկերը, ասեմ ձեզ, ղեկը փոխելու ձևեր կա, էլի, այսինքն կա, որ էժան ուղակի փոխում են եւ սխալ ձևի են փոխում, ես հիմա չեմ ուզում խորանալ ինժեներական մասի մեջ, բայց կա այդպիսի բան, որ սխալ են փոխում եւ կա սերտիֆիկացված ճիշտ ձևի փոխելու հնարավորություն։ Ես առաջարկում եմ, որպեսզի մարդիկ գնելուց առաջ եւ մարդիկ փոխելու ընթացքում այդ պատասխանատվությունը անձնական պրոֆեսիոնալ կրեն եւ այդպես անեն։ Հետագայում որպես պետական գերատեսչություն մենք տեղ անձնագրերը տալու ընթացակարգը, երբ որ պետք է փոխենք եւ դա համապատասխանեցնենք մեքենայի իրական տեխնիկական վիճակին, այդ ժամանակ մենք ղեկային համակարգը պարտադիր ստուգելու ենք, որպեսի դա իհարկե բանով է, սերտիֆիկացիայով, այսինքն մենք այդ ընթացակարգում լուրջ ամենամեծ առաջնահերթությունը տալիս ենք ղեկային համակարգին եւ արգելակման համակարգին, եւ սա ուզում եմ, որ բոլորը իմանան։ Եվ ենք ստուգելու ենք, եւ եթե այդ խնդիրներ եղավ, այդ մեքենան չի անցնել ուղակի, պետք է նորից տանեն եւ ճիշտ սարքավորեն, այսինքն այդ մասը մենք համակարգային լուծում պետք է տանք, որովհետեւ հիմա այլ տրված չի։ Պարոն Արշակյան, իրենց դիրքորոշումը հա մեկն է, հստակ այն արդեն ձեզ ներկայացվել է, գոնե սահմանին գտնվող մեքենաները թողել ներմուծել այստեղ, ի՞նչն է խանգարում, որ գիտենք օրենքը, ամենադեպս օրենք կա, որտեղ հնարավոր չէ կառավարության որոշմամբ կամ ինչ-որ այլ ենթաօրենսդրական որևէ ակտով սահմանել, որ հնարավորություն լինի գոնե այդ մեքենաները վերցնեն, արգելքը նորից սահմանվի։ Ցավում եմ, բայց հնարավոր չէ, իսկեն օրենքի փոփոխություն պետք է այդ դեպքում արվի, իսկ օրենքի փոփոխությունը նախաձեռնելու համար դա միայն տրանսպորտի կապի նախարարության իրավասության տակ չէ, դա պետք է լինի կառավարության որոշումը եւ պետական գերատեսչական մարմինները նույնպես իրենց կամքը պետք է արտահայտեն եւ քննարկման արդյունքում եղել է քննարկում եւ ոստիկանությունը դեմ է, որը գլխավոր շահառուն է իհարկե, դեմ են, իրենք ասում են, որ հանգամանքները այնպես են դասավորված, որ մենք դեմ ենք, չենք ուզում, որովհետև աչակողմյան է մեր երթևեկությունը, դա այդ մեքենաները հարմարեցված չեն դրա համար։ Եվ մենք նույնպես մեր տեսանկյունը կարող եմ ասել, որ ամբողջ կահավորանք ամեն ինչը աչակողմյան է, եւ եթե վաղը պարզվի, որ այդ մեքենաները էժան են, շատ են գալիս եւ այլն, եւ դրանց տոկոսային հարաբերությամբ փոխվում է, եւ վաղը մեծ խնդիր է առաջանալու, եւ մենք պետք է հարց տանք, մենք ուզում ենք հիմա փոխենք ընդհանրապես Հայաստանում տրանսպորտային համակարգը, որպեսզի անվտանգության, իսկ լուրջ հարցերի առաջ ենք կանգնում, եւ մենք չենք ուզում այդ փոփոխությունը անենք, այդ եւ դա խնդրային որոշում է, միայն մեր որոշումը չէ, եւ նաեւ վարչապետը երեկ անդրադարձավ այդ հարցին եւ ասաց, որ դիրքորոշումը հստակ է, ես ուղղակի տեսեք, մենք որպեսի ժամանակ չծախսենք եւ պրակտիկ լինենք եւ ճիշտ փորձենք փոխ համագործակցելով խնդրի հարցը լուծել, ես ակտիվիստներին էլ այսօր ասացի, մենք առաջարկում ենք խնդրին լուծում, այսինքն իրենք ասում են, որ այսօր լսեցի ու ակնի համար մի քիչ տարօրինակ էր, որ դուք նախորդ իշխանությունների նման փորձում եք ինչ-որ արհեստարանոցներ բացել, դուք փոխել, ասենք իմ համար տարօրինակ է դա, որովհետեւ հաշվի առնելով ներկա հանգամանքները, իրենցից ցանկացածը կարող է այդ արհեստանոցը բացել եւ այդտեղ նույնպես գումար վաստակել, ես առաջարկում եմ գնալ այն սկզբունքով, որով մենք առաջարկում ենք այդ միջանկյալ լուծումը, այդ մի քանի 100 մեքենան
Գան եւ վերջ, այսինքն այդ հարցը լուծենք։ Չեմ կարծում, որ դա շատ մեծ խնդիր է, որ մենք այսքան ժամանակ ծախսենք դրա վրա, էլի։ Իրենք ասում են, ի սկզբանե է մեր երթևեկությունը աչակողմյան, այդ աչակողմյան եւ ի սկզբանե թող արգելվեր նման մեքենաների մոտ։ Ճիշտ են ասում։ Եթե հիմա եղել է, տեսա, գիտեք հարցը ինչն է։ Ես իրենց հետ համաձայն եմ։ Տես, չի եղել դրտեսը։ Մի տարի առաջ արգելանք է դրվել, եւ որոնք են։ Տեսեք, հարցը գիտեք ինչն է։ Շատ երկրներ կան, որտեղ արգելված չի, բայց այնտեղ տոկոսային հարաբերություններն էլ այնքան փոքր են, որ ուղղակի ուշադրություն չեն դարձնում։ Ուղղակի այստեղ այնքան է շատացել, որ սկսել են ուշադրություն դարձնել, եւ մասնավորապես դա է հիմնական ոստիկանության մատնանշած հիմնական հիմնախնդիրը, հա, որ շատ է եւ խնդիր։